Այսօր Այբ-Ֆե-ի հյուրն է հետք էլեկտրոնային պարբերականի գլխավոր խմբագիր Էդիկ Բաղդասարյանը, շնորհակալություն մեր ժամանակ տրամադրելու համար։ Այսօրվա քիչ առաջ մեր տեսած տեսանյութի բանախոսները, որոնք մեր ոլորտի ներկայացուցիչներ են, ասում են, որ տպագիր մամուլը այլևս ապագա չունի։ Այդ կարծիքին եք, դուք փորձեք ունեցել և սկզբում ունեք տպագիր մամուլ, հետո անցաք էլեկտրոնային, ինչու՞։ Մենք էլեկտրոնային էինք, հետո դարձանք տպագիր, մի փուլ տենց եղավ, բայց այս հունվարից այլևս չենք տպում, որովհետև մեր թերթը չէր վաճառվում, դա գուցե մեր մեղքն է, չգիտեմ։ Լավաներ չէի գրում, հետաքրքիր։ Չեմ կարծում, չգիտեմ, մի քիչ ավելի լուրջ խոսալու թեմա է, դա մենք չէինք բավարարում մեր ընթերցողներին, տենց ասեմ, դրա համար մեր թերթը չէին առնում։ Իսկ ինչ էր ուզում ընթերցողը, որ չէիք բավարարում, ձեր կարծիքով, այսօր որ թերթերն են։ Ավելի շատ քաղաքական նյութեր է ուզում, ավելի շատ, չգիտեմ, սեքս, պատահարներ, բռնաբարության թեմաներ, կուսաթաղանթի մասին պատմություններ։ Լավ, այսօր նաև տեսակետ է հնչել, օրինակ ժամանակ, որ Աթերթի գլխավոր խմբագիրը գտնում է, որ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ ինքը շատ ավելի կաշկանդված էր, իսկ Սերժ Սարգսյանի ժամանակ մամուլն ավելի ազատ է, ինչ կասեք, երկուսի ժամանակ էլ աշխատել եք դրանից առաջել։ Չգիտեմ, կարծում եմ առանձնապես այն ժամանակ էլ էր նույնը, գոնե մեր համար, չգիտեմ, ճնշումներ միշտ էլ եղել են, ճնշումներ այսօր էլ կան, տարբեր ճնշումներ կան, միայն ճնշումներ ասելով նկատի չունեմ բռնությունները միայն, չեմ կարծում, որ փոխվել է, հասկանում ես, մեր մամուլը, ես միշտ ասում եմ հասարակության արտացոլանքն է, ես ասում եմ մեր մամուլը իշխանությունների արտացոլանքն է, ասիկան ինչպիսի իշխանություն ունենք, այնպիսի մամուլ ունենք համարյա գրեթե։ Նաև քննարկում եմ, որ մենք պրոֆեսիոնալ լրագրողների, պրոֆեսիոնալ մատուցման պակաս ունենք այսօր, մեր մամուլի խնդիրը որն է, որը կախված է մեզանից, լրատվամիջոցների ներկայացուցիչ։ Դա լրագրության, ոչ միայն հայկական լրագրության խնդիրն է, այլ ընդհանրապես աշխարհի լրագրության խնդիրն է, պրոֆեսիոնալ ժուրնալիստիկան նահանջ է ապրում, այսօր իսկ նոր տեխնոլոգիաները շատ արագ չեն կարողանում օգտագործել պրոֆեսիոնալ ժուրնալիստները, որովհետև մի շարք պատճառներ կան, նախ այդ տեխնոլոգիաների մի մասը անհասանելի են, նրանց հմտություններ կան, որոնք պետքա ձեռք բերեն և դժվար է դա շատ արագ ձեռք բերել, մի խոսքով այդ ոլորտում դեռ հետամնացինք, չնայած ինչքան էլ ասեն Հայաստանում զարգանում է նոր տեխնոլոգիաները, բայց շատ քիչ ենք կարողանում օգտագործել այդ գործիքները պրոֆեսիոնալ ժուրնալիստիկայի մեջ։ Անցած քննարկում են մամուլի ազատության մակարդակը, ինչից է կախված ու մից է կախված։ Եվ ինչ չափանիշներով են դա ընդհանրապես չափում մեր երկրում։ Չգիտեմ, ես էլ միշտ չեմ հասկանում, թե ոնց են չափում, ասենք մենք հետ ենք ավելի, քան ուրիշները, չգիտեմ ոնց են չափում։ Չգիտեմ, մեր համար գրեթե ոչինչ չի փոխվում, ասինքան ոնց որ աշխատել ենք, շարունակում ենք այդպես աշխատել, փորձում ենք ավելի, չգիտեմ, լավ հոդվածներ գրել, ինչքանով ստացվում, չեմ կարող, ընթերցողները պետք է ասեմ։ Դժվար է, մրցակցությունը շատ դժվար է, հասկանում եք հիմա, երբ որ Արմանը ասում է, հիմա ավելի ազատ է, ընդհանրապես համաձայն չեմ, հիմա ավելի վերահսկվող է մամուլը դարձել։ Իշխանության կողմից, հասկանում եք, շատ արագ կարողանում են կայքեր ստեղծել, պաշտոնյաններ կան, որ մի երկու օրում կայքեր են ստեղծում, չգիտեմ, ասինքն պաշտոնյանների կողմից ֆինանսավորվող և շատ կառավարվող վերահսկվում, թե մի կենտրոնից չեն, մի մեծ մասը մի կենտրոնից է, բայց կա այդ կենտրոնից դուրս մնացած ինչ-որ մաս։ Նաև տեսակետ հնչեց, որ 2008 թվականի մարտի 1-ից հետո մեր ժողովուրդը սկսեց վստահել ինտերնետին, ինտերնետից օգտվելու մշակույթ կուլտուրա ձեռք բերեց։ Ումամիտ եք այդ տեսակետ հետ, և ընդհանրապես ապագան էլեկտրոնային մամուլին է։ Նաև նույնիսկ համեմատում են, որ իհարկե, ամեն ինչ շատ արագ փոխվեց ինտերնետի մուտքով, իշխանությունները սկզբում բանի մեջ էին, անորոշ փոթված վիճակում էին, բայց հիմա նրանք շատ լավ տիրապետում են ինտերնետին, կարողանում են այնտեղ, ասենք սոցիալական ցանցերում, չգիտեմ, ինտերնետային կայքերում կարողանում են իրենց քաղաքականությունը հանգիստ տանել։ Ասինքն ես վտանգը դա եմ տեսնում, որ ինտերնետը դարձել է նաև կառավարելի, ասինքն իրենք կարողանում են մի քանի րոպեի ընթացքում ինֆորմացիան ցանկացած գրեթե լրատվամիջոցների մեծ մասով տարածեն իրենց ուզած ինֆորմացիան, մի երկու ժամում կարող են մարդկանց ոչնչացնել։ Եվ վերջին հարցը, առաջիկայում նախագահի ընտրությունները, լրատվամիջոցները դեր կունենան այս ընտրություններում, թե ոչ։
Լրատվամիջոցները իհարկե միշտ էլ դեր ունեն, անկախ նրանից, թե ինչպիսին է ընտրությունները, ինչ որ ֆունկցիան նաև լրատվամիջոցների վրա է դրված, չգիտեմ։ Կարևոր ֆունկցիաներից մեկը, ես ավելի շատ սոցիալական ցանցերի միջոցով ազդեցությունն եմ տեսնում, որովհետև դրանով շատ արագ կարողանում են ինչ-որ բաներ փոխել, ինչ-որ բաներ կազմակերպել։ Եվ իշխանությունները դաշտում շատ լավ աշխատում են։ Իսկ անդիմությունը։ Անդիմություն Հայաստանում կարծում եմ անդիմություն հիմա չկա, եւ նաեւ դա մեր պրոբլեմն է, լրատվամիջոցների համար պրոբլեմ է։ Հիմա պայքարը ներիշխանական ավելի շատ, այսինքն եթե բարգավաճ Հայաստան անդիմություն չեմ համարում, այսինքն պայքարը հիմա բարգավաճ Հայաստանի թիմի, տենց չասեմ, գուցե ասեմ քոչարանական թիմի եւ Սերժ Սարգսյանական թիմի միջև է հիմնական պայքարը։ Դե դրանից ոչ մեկ անդիմություն չի, կարծում եմ։ Շատ լավ, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու, հարցերին պատասխանելու համար։ Շարունակում ենք թողարկումը։ Իմ հյուրն էր էլեկտրոնային հետք պարբերականի գլխավոր խմբագիր Էդիկ Բաղդասարյանը։